Ես ինչի ես եկե։ Իմ տուն գալու համար պիտի հարցնեմ։ Դու պիտի մի շաբաթ գայ։ Այ թողնա մտնեմ ներս։ Դու ինչի։ Ռաֆո, ես ինչ ես արել տունս։ Ստուդիա եմ սարքել, տալիս եմ վարձով, գալի ֆոտոգրաֆ փող ենք աշխատել։ Դեմ ես։ Ոնց կարելի էր առանց ինձ հարցնելու տունը ստուդիա դարձնել։ Դուռը խիափակ սենյակիս։ Բացի։ Ռաֆո, եթե մամային սենյակին էլ ես կպած եղել, կավիրեմ քեզ։ Գիտես ինչքան փող ենք աշխատել։ Բայց դա ինչքան սիրուն կրեատիվ մի ֆոտոզոնաներ են սարքել, գիտես ինչքան կլիենտ եմ ունեցել։ Ստեղ էլ սեմինար, այսօր ժամը 5-ի սեմինար է ստելնելու, ասես 6 հոգով գալու են, իրանց համար նկարանում անեն, սեմինար անեն, ինչ խնդիր կա։ Ռաֆո, էսի մեր տունն է, հասկանում ես, որ ստեղ չի կարա ստուդիա լինի։ Մի հատ դու լանցա չափաթա գրանցումներն ալն է ինչքան փող եմ աշխատել։ Այսքան փող ես աշխատել։ Հասա։ Լավ, դե պրինցիպի կարա մնա։ Հա, ես գիտեմ քեզ էլ առնել է հեշտ։ Դու ես փողի մեռած։ Ընտիր միտքա, всё, դու կզբաղվես ադմինիստրատիվ հարցերով։ Լավ, դե արի մի հատ կոֆե խմենք, հասկանանք ինչ ենք անում։ Բայց կես ժամ ունենք կուխնյան մի հատ ֆուդ բլոգեր են տվել, գալու է կոնտենտ անի։ Լուրջ։ Հա, կես ժամ։ Արի։